գրված են թեստը իրականացնել ինչեր են օգտագործում նրանց առօրյայում։ Շատ հետաքրքիր է։ Օրինակ ճնշումներն են չապում, ես են անում, հատուկ գործիքներ ունենք։ Դա իրանց նույնիսկ ուտելիքներն է երևի, կարծեմ պիտի լիներ, ես ինտերնետում տեսել եմ։ Ես է մյուս ծոնը գնանք։ Այստեղ աշվելու, սափրվելու իրանց գործիքները կան։ Դրված է, թե տիեզերագնացները ինչեր են օգտագործում իրենց առօրյայում։ Յոթը ինչ է, յոթը, յոթը ռուսական հաց է, այս յոթը, վեցը ինչ է, white bread, էլի ռուսական, հինգը ինչ է, ռուսական սև հացը, Honey cake. Ռուսական են սրանք բոլորը, այս է ես ման գալիս, հետաքրքիր է։ Սրանք այդ սափրվելու պարագաներն են իրանց, որը օգտվել են։ Այստեղ էլ է USSR, այդ գրածը, հացը, չոկլետը, ութը, են կողմում այլ է, ուտի գնամ գտնեմ առաջինը, ուտեղա գրած, հավանաբար ես կողմում ապտեմ, ես իրոնց գրեմներն է, նա ռուսերին է գրած, շի, կանա, բորշ է ինչ-որ, կանաչ, շի, կկանգնում 13 օրինակ, ինչ է աստեղ։ 13, ահա, coffee with milk, 13-ը գրված է։ Այս ենց հերթով ես հեսա կնայեմ, թե որը ինչ է ու կասեմ, 16-ը, 18-ը, 17-ը։ Ես կտա Յուրի Գագարինին նվիրված բաժինը, ոհ, ես ա, գրված ա, ռուսերեն լեզվով նույնիսկ գրված է, 17 է, հետո գնայեմ ինչ ա, ես ա, Գագարինին նվիրված մեդալը, մեդալները, շարկը, համարակալած է, բոլորի առաջ գրված ա, թե որը ինչ է, օրինակ առաջինը, Սովետ Յունիոն, 1981 թվականին, նվիրված թրիչկի 81 թվականին ռումինացիների մեդալն է, երկրորդը էլի նվիրված է տիեզերք թռնելու համար, ուչերորդը Նիկոլայ Կոպերնիկոսն է, էլի ռուսական է, վեցերորդը երեխաների Celebrating Soviet Union Space, հիտակցիքիր է, այս է երկիքին ամինված։ Շատ հրաշալի, շատ հրաշալի մի բաժին է տիեզերագնացության թանգարանում, Վիրջինիայում, Ամերիկայում, որը նվիրված է ռուսական մասին, ստեղ հիմնականում Յուրի Գագարինի նվիրված մեդալներն են, Կոպերնիկոս, Տիտովի մեդալները տարբեր առիթներով տված, այստեղ
նշաններն են, էլի ռուսական, Ցիալկովսկին, այն մյուսը, այս են նշան, այն էլ, Կակարինը,